Հիմա դպրոցը կառուցում ենք, ուրիշ բաներ պետք է մտածենք, մի քիչ պրոֆիլներ պետք է փոխենք։ Այստեղ բանը դրախտային վիճակները, պետք է ቱրիզմի մասին էլ մտածենք։ Էկոտուրիզմի եւ այլնի պետք է տեն ծրագրեր էլ անենք, որովհետեւ հիմա դուք անդադ ասում եք այդ գործարան բան լավ է, բայց նաեւ պետք է նոր բաներ մտածել։ Հիմա կաթը կա, մածունը կա, պանիրը կա, տեղական ենթադրում եմ լավաշը կա։ Պետք է տուրիստական ընկերությունների հետ էլ աշխատել, որ ቱրիզմ տուրիստներ բերեն։ Այդ դա ռեալ ծրագիր է։ Հիմա բայց պետք է ավելանան, չէ՞։ Սեպտեմբերից ավելանան։ Իսկ ատեստավորում ենք, թե չէ։ Ատեստավորում անցեք, Ժորժ ջան, ձեր աշխատավարձը ստեղության կրկնապատկված է։ Ձեզ մենում է գնալ և վերցնել այդ կրկնապատկված աշխատավարձը։ Անպայման ատեստավորվել, որ նոր դպրոցում ամեն ինչ նոր է։ Մարզային տրանսպորտային ցանց պետք է ստեղծենք, որ աշխատի, դրա պլանը ունենք։ Այսինքն հերթով ըստ էության և տրանսպորտի հարցի լուծումը պլանավորած ունենք և ուսուցիչների աշխատավարձի հարցի լուծում և մանկապարտեզի դասվարներում
աշխատավարձի հարցում։ Ես էլ աշխատակից։ Հիմա շինարարության վրա քանի օր կա տեղացի աշխատակից։ Պետել աշխատակից։ Դպրոց ենք կառուցում, աշխատատեղա, ճանապարհ ենք կառուցում, աշխատատեղա։ Քայլ-քայլ ժողովուրդ ջան, քայլ-քայլ պետք է անենք։ Ես գյուղում քանի հատկա ստեղծել։ Հատուկ ծրագիր ենք անում, այդ ռենովացիայի ծրագիրը, որ մարդիկ վերցնեն իրանց տները, վերափոխեն, դարձնեն ըստ հնարավորության գաստրոբակ եւ այլն, եւ այդպես շարունակ։